Հարցը բարոյական բնույթի է, չեք հասկանում։ Տեղի ունեցել պատերազմ, որտեղ մենք հաղթել ենք ի վերջո։ Այսինքն, թշնամուն չի հաջողվել իրականացնել իր ծրագիրը։ Ուզինվորներ են զոհվել, հայտարարներ, ու այդ ամեն ինչի ֆոնին անամոթաբար ցանկանում են քրքրել, բզել, պղծել ու անարգել այդ պատերազմը։ Հանուն ինչի, հանուն ինչի քեզ եմ ասում, ինչի համար, նրա համար, որ ճշմարտություն հաստատվի, ոչ, նրա համար, որ իրենց քնձրոտ ու չիրականացած մանկության բարդույթներին ագուրտ տան։ Բացատրում եմ ըստ Ֆրեյդի, քաղցած երեխայի մոտ առաջանում է մոր կրծքի կամ կաթի շշի պատկերը, իսկ բանակից ու պատերազմից թռած թուլան անընդհատ թրեր, սաղավարտներ եւ այլ բաներ է տեսնում։ Հիմա սրանք ծիծել են տեսնում, կաթի շիշել են տեսնում, թրեր, սաղավարտներ ու կալաշնիկովներ են տեսնում։ Այսինքն արժի, որ հայը կռվի, զոհերտա, հաղթի, որ հետո փողոցից հայտնվեն կյանքում բանակ կռիվ ու պատերազմ չտեսած մի խումբ մարդիկ ու գամ ու պղծեն ու անարգեն սանատրուկ հանգիստի։ Ոնց թե հանգիստը, լե միատ թող ասեմ։ Հանգստացեք, հանգստացեք։ Օրինակ վերջին 30 տարվա ընթացքում ես չեմ տեսել մի դեպք, որ մի ադրբեջանցի կանգնի խոստովանի, որ Սումգայիթը գենոցիդ էր կամ գոնե ոչնչագործություն էր, բայց Խոջալույի ռազմական գործողությունները որպես ցեղասպանություն ներկայացնող առնվազն 50 գլուխ հայ եմ նկատել, ամեն տարի 40 անգամ ներողություն են տրում ադրբեջանցիներից ու նաև թուրքերից։ Թուրքերը փող են տվել, հա, հասկանում եք, թուրքերը փող են տվել սրան, թուրքերը փող են տվել, թուրքերը փող են տալիս ձեզ, հիմա թուրքերը ձեզ փող են տալիս։ Քանի նման օրնակորթի կա, որ Թուրքիայի փողերով ուզում է թուրքներ։ Գիտեք ինչ անձ ամդկովս, եկեք մի այդպիսի թուրքներովի տուն զանգենք, համարում եմ, էլի, տեսնենք ինչ կասի։ Դավայ։ Ալո, բարև ձեզ, բարև ձեզ, ասում եմ, թուրքներով հենց բնակարան եմ զանգահարել ես, իրեն թուրքներողին կարելի է։ Ինչ, լավ կներեք, ես ավելի ուշ կզանգահարեմ, շնորհակալություն։ Ասում է թուրքներողը իր մամայի հետ մտել է բաղնիկ, այդ տատին պայթի։ Բա դու ինչ էիր ուզում, այդպես բաներն իրենց մոտ սովորական են, բա թուրքական փողերով Հայաստանում գործունեություն ծավալողը մայրապիծ պիտի լինի, չնայած դրա մորիալի չպացես, կպացված ծնվել են դրանք։ Բա այն իդիոտները, որ մի 4 տարի առաջ գորգորում էին, գնանք մեր կորցրած 800 հեկտար տարածքը հետ բերենք։ Հա, էլի տեսան, չէ՞ ինտերնետում, գնանք մնյուղի են, գնանք մեր տարածքը հետ բերենք։ Որո, այն փողի տղա, ո՞նց ես գնում, քանի ոգով ես գնում, ինչ զենքով ես գնում, դրանց երևի սանատրուկ կրտել է պետք, հանցագործություններ կան, որոնց պատիժն էսպես թե այնպես գալու է։ Օրինակ խառնակություններ կազմակերպելը, թշնամություն սերմանելը, մարդկանց իրար դեմ անելը, նրանց սև ու սպիտակի բաժանելը, նման բաների համար ոչինչ չի հասնում, որովհետև նման բաներ անողների հետ լինում է։ Բայց ի՞նչ է լինում։ Ինչ է, առանձնապես բան չի լինում, նա թեթև բաներ են լինում, ասենք դժբախտություն, մահ, հիվանդություն, հարազատի ընտանիքի անդամի կորուստ, դրանք լինում են այդպես կամած-կամած, օրինակ մարդկանց թշնամացնողի, կռվասնողի, նրանց սև ու սպիտակի բաժանողի հետ տեղի են ունենում սանատրուկ, ասա։ Հաճույքով, մարդկանց կռվասնողի, նրանց սև ու սպիտակի բաժանողի գլուխը հողվում է, ազիզը թաղվում է, սիրտը թաղվում է, բոյը թաղվում է, նա դեղին ջրերն է ընկնում, պատերը բռնած ման է գալիս, ասեղը տնկում է, հովին նստում է, նրա դոշի վարդեր են շարվում, աստծո կրակն ընկնում է նրա ջանը, ծնունդը մեռնում է, մուխը մարում է, քոքը կտրվում է, գնալը լինում է, գալը չի լինում, սև է գալիս վրան, դարը դատում է, դատարկ նստում է, լեզուն փրթվում է, գյորբակ գյորը լինում, նստում է, մսերն են թափվում, կանգնում է ոսկորները, լեշը փրվում է, շամպուրը դաղ են անում ու սիրտն են կոխում, ջիգարին գյուլա է դիպչում, սիրտը էրվում խորովվում է, օխտը պորտը չորանում է, հոգին ռխովը վեր է գալիս, կրակը ընկնում է ջանը, ջրերը ճալլում են, կերածը պնչովը դուրս է գալիս, այն ձև է մեռնում, որ պրոշին ջուր դնող չի լինում, ու վերջապես աստված քոս է տալիս ու եղունք չի տալիս։ Շնորհակալություն։ Ու սրանց պատճառով էլ դարերով տուժել է հայ ժողովուրդը,
Ժողովուրդն էս կապիկների պատճառով է կոտորվել 15 թվականին, որտեղ էս կապիկներն էին, որ հայհոյեցին ու քշեցին Անդրանիկին, Նժդեհին ու մյուս հերոսներին, էս կապիկներն էին, որ Կոմիտասին տարան ու փակեցին հոգեբուժարանում, փակեցին, որ իրենց թուրքական մուղղամը լսեն ու երգեն. Ու հիմա էլ դրած հաշվում են, այն ապրիլյան պատերազմի ժամանակ, երբ որ հաղթեցինք, բայց արդյոք ճիշտ ձևով հաղթեցինք, արդյոք լավ զենքով հաղթեցինք, արդյոք պիտի հաղթեինք, բա որ դուք այդ կեղտոտ էներգիան դուրս եք թափում, բա որ ներկաներ նախկիններ կռիվ եք ստեղծել ու իրար վրա մաղձ եք թափում, փողոցներում ոստիկաններով իրար եք քաշքշում ու չանգռում, ուզում եք ձեզ ինչ հասների պատասխան, երջանկություն, բարորություն, հաղթանակ, իսկ այդ հաղթանակը դուք թողնում եք, որ գա հասնի ձեզ, ուրախանում եք այդ հաղթանակից, թե ասում եք բահով են կրվել, հին զենքով են կրվել, սխալ են կրվել, սխալ են հաղթել, այսինքն ասում եք, որ թշնամին հաջորդ անգամ գիտեն էլի ոնց արձակվի, դուք անարգեցիք ու պղծեցիք այս հաղթանակը,